Բարի երեկո, սիրելի հյուրեր։ Բարի երեկո, սիրելի հեռուստահանդիսատես։ Կենտրոն հեռուստաընկերության եթերում դիպված հաղորդումն է։ Ուզում եմ բոլորին մաղթել բարի երեկո առավոտ լուսով արեկակն արդարի սպասումով։ Եվ այսպես բարեկամներ, եթերում դիպված հաղորդումն է։ Այսօրվա հաղորդման ասույթն է. Իմ գաղափարների դավանանքով արժանացած փշեփսակից ինչքան էլ ճակատս արյունահոսի, միևնույն է, այլ գաղափարի դափնե պսակի հետ այն չեմ փոխի։ Իսկ հիմա ծանոթանանք մեր հաղորդման հերոսի դիպվածին։ Խնդրեմ։ Ես ծնվել եմ Տիեզերքի կենտրոնում, մեր լեռնաշխարհի ամենաբարձրադիր գյուղի ամենաբարձրադիր տանը։ Ամառային մութ գիշերներին երկնակամարում առկայծող աստղերն աշխարհի ամենամեծ հրաշքն էին ինձ համար, և դեռ մանկուց երազում էի նրանց գիտնականը դառնալ։ Դպրոցում սովորում էի գերազանց, բայց ուսուցիչներից հիշողությունից երբեք չջնջվեցին իմ չարությունները, սակայն դրանք բավարար չէին լավ տղա համարվելու համար, և այդ նպատակով գյուղից տեղափոխվեցի քաղաք ճշգրիտ գիտությունների թեկումով դպրոց, որ ինձ համար ոչ միայն այդ տիտղոսներ ապահովում, այլև հնարավորություն էր տալիս շարժվել մանկության երազանքիս ճանապարհով։ Սակայն դպրոցում տեղի ունեցած մի միջադեպից հետո սկսեցի լրջորեն զբաղվել գրականությամբ։ Բավական խորացա դրա մեջ, բայց երբ եկավ մասնագիտություն ընտրելու ժամանակը, իմ ներաշխարում գլուխ բացացրեց մեկ այլ հողեղեն հրապուրանք՝ երկրագնդի անատոմիան։ Ընդունվեցի մայր բուհ։ Բուհական միջավայր ամբողջովին փոխեց իմ կյանքը։ Իդերև ելան ինձ շատ մոտ կանգնած մարդկանց և նաև իմ այն կանխատեսումները, որ չէր բացառվում, որ մի օր կարող է անգամ որևէ հանցախմբի պարագլուխ դառնայի։ Ձևավորվեցին կյանքիս հավատամքն ու գաղափարախոսությունը, որոնք ժողովրդի սորասական և հերոսացման ժամանակներում ստիպեցին ինձ փրկության օղակով մի գնդիկ կրել։ Անհրաժեշտ գործողություններից մեկի ժամանակ աչքերիս առջև տեսա սահմռկեցուցիչ մի տեսարան, ասես կանգնած էի իմ սեփական մարմնի ավերակների մեջ։ Ձեռքս առանց վարանելու սկսեց փնտրել իմ փրկության օղակը, ավաղ չգտավ։ Ինձ չհաջողվեց փրկվել։ Հիմա ինձ համար մի շատ դժվար պահ եկավ, որովհետև մեր այսքան տարիների հաղորդումների ընթացքում չի եղել այսպիսի իրավիճակ, որ ես պետք է ներողություն խնդրեմ մեր հաղորդման հերոսից, որ նստած է այստեղ այս տաղավարում, և ինքը տեղյակ չէր, որ հաղորդումը պետք է լինի իր մասին։ Եվ ես ուզում եմ ձեր օգնությամբ Մկրտիչ Մկրտչյանին հրավիրել ինձ մոտ։ Gospel nature
ես գնամ օրովն անամոք թախից է վրել թողեք ես գնամ թողեք ես գնամ Մկրտի ջան, ոնց որ մի քար ընկավ, շատ դժվար էր ինձ համար եւ շնորհակալություն, որ դու չձախողեցիր այսօր վաղորդումը։ Նախ դրա համար շնորհակալություն։ Ես երկրորդ կարծում եմ այնպիսի փորձություններով ես անցել, որ ես մի փորձությունը հեշտությամբ կտանես այսօրվա։ Այսի դժվարը։ Ավելի դժվար է։ Փրկության օղակ չկա այս պահին, լավ է։ Այս պահին չկա փրկության օղակ։ Երբ որ քննարկում են, ես վախենում եի մկտիչի երեսին նայել, ասում եմ տեսնես կռահեց գլխի ընկավ, բայց կարծում եմ հենց առաջի տողից կռահեցիք, որ մկրտիչ քո մասին է խոսքը։ Ակերտ ասած, չէ, բայց կյանքը այդպես կադրերով անցավ աչքիս առջևից։ Դե պարզ է, ձեզ չհաջողվեց փրկվել ճակատը, որտեղ դուք հայտնվեցիք բավականին ծանր իրավիճակում, շատ ծանր վիրավորվել եք։ Դուք հիշում եք այդ վիրավորված պահերը, որտեղ եք եղել, ոնց է եղել, որտեղ հրաշքով եք փրկվել, Մկրտիչ։ Մարտունաշեներ, օղակ օպերացիաներ։ Վիրավորվելու պահը հիշում եք։ Իհարկե հիշում եմ։ Ամսի 30-ի առավոտներ, մենք որ գնացինք Շահումյան, Շահինը մեզ ուղարկեց Մարտունաշենին օգնության մեր ջոկատը, Կարոտի հրամանատարությամբ Ռոշյանի ջոկատներ։ Երևի նախատեսում էին, որ ինչ-որ լուրջ բաներ է լինելու։ Այդ 29-ի երեկոյան հերթապահեինք, հետո դիրքերից իջանք, մեզ փոխարինեցին։ Ամբողջ գիշերը վրահատեխնիկայի ձայն էր լսվում։ Առավոտ լույս, Կարոտը բոլորը սարտնացրեց, ձվածեղ արեց, կերցրեց, ասես մենք կարող այսօր ու հաջորդ օրին էլ չկարողանանք հաց ուտել։ Պես տեսանք, որ ամբողջ սարերով վրահատեխնիկան շարված էր, մտել էին արդեն Գետաշեն, ու իջանք շտապ, մենք ու Արաբոյի ջոկատն ենք այդ ժամանակ Մարտունաշենում, հրամանատարը Սիմոն Աչիգյազյան էր, որ որոշենք ինչ անել։ Այնտեղ որոշեցին, որ մեկ դուրս էլ գանք, խփենք, ավել լավ մնալ, պաշտպանել և եթե մեռնել է, գոնե մի քանի թուրք սպանելով մեռնել, արժանապատվ։ Ինձ ուղարկեցին առաջի ոլորանից հետախուզության, ժամանակ գերմանական կինոների նման, որ մարշով գալիս են զինվորները, պես թուրքերը ռուսական զորքի հետ առաջից զինվորներն էին գալիս, հետևից նոր տեխնիկա։ Երևի ինձ նկատել էին, ես արագ վազքով հետ եկա, որ տղաներին զգուշացնեմ, որ արդեն մտել են Մարտունաշեն։ Սկսվեց կռիվը, այդ ժամանակ մենք իսկապես շատ կոտորեցինք, որովհետև մտածում էին մեծ Գետաշենը հեշտությամբ վերցրի, փոքրիկ Մարտունաշենը կտեսնեն։ Առաջի երկու գրոհը հետ շպրտվեց, իրանք բավականին մարդկային կորուստներ կրեցին, զինվորներին իրանք հետ քաշեցին, սկսեցին արդեն զրահատեխնիկայով հերթով գյուղի տները ռմբակոծել, պայթեցնել։ Այդ ժամանակ վիրավորվեցի ես, ինձ տեղափոխեցին գյուղի խորք վիրակապելու, անկեղծ ասած չեմ հիշում, ընդուներ գյուղացիներից։ Մի ոտքան, ես պետք է քեզ ընդհատեմ, Մկրտիչ ջան, մենք գտել ենք այն կնոջը, ինքը տվել է հարցազրույց, թե
ինչպես են ձեզ տեղափոխել, ինչ է տեղի ունեցել։ Այդ օրը նա կոչել է նաև իր ամուսնուն, կներեք, որ պետք է հիմա ձեզ հիշեցնեմ, դիակների հետ տեղափոխվել եք այդ տուն, դուք գիտակցություն չեք ունեցել, հիմա տեսնենք, թե այդ կինը ինչպես է հիշում այդ դրվագը։ Խնդրեմ տեսանյութը։ Բա դիակները ուր տանեմ, դիակները պիրել են գյուղի կենտրոնը, չոր դիակ, մեկ իրան աղբոր տունը, մեկը իրան ամի տունը, մեկը մնքը տարել են գոդուս տուն, գոդուս տունը տարել երկրորդ հարկում տրածա։ Այդ մոմենտին ես էլ ենք տունը ասել վիրավորել է, վիրավորել կա, վիրավորնել են պիրել, գոդուն թարաչի հարկումնա, հենց վիրավորը այդ մարշալնա, որ ռմը, որ կյռումա, որ ծվումա, որ բղավումա, դիակնել մեր երկրորդ հարկումա, ժողովուրդը տալիս են քնում, դե դիակի մոտ են քնում, մարդիկ վիրավորի մոտ ի՞նչ քնան, վիրավորի մոտ քնածով չկա, տերկները ի՞նչ հակալի, օգնելու հնարավորություն չունեն, մի տան չունեն, վերջը, որ դուրս եկանք մի քիչ դիակը թողեցինք, դուրս եկանք, որ այդ մարշալի ձայնը լսեցի, սկսեցի խճկեք ամոթա, այն մարդիկ հավաքված մարդիկ, այս մարդի մի հրավեք տնանք ինչ հատերնում, ասում ենք խաչիկ, երանի քեզ որ դու մի անգամ էլ ձողվել ես, ոչ երանի այս բանին, այս մարդին, ոչ ես տնքումա, դրչումա, ինչ կլես էլ մի անգամ էս մերներել են, ամեին լես, ատեղից բա ինչ անենք, բա ոնց անենք, ջիմպիրան, ջիմպիրան բա հիմա ինչ անենք, մարդիկ կան ասեցավելի սենց հարմարա, պիրենք խոտի կապերը կապենք, երկու գոլիցած լեն լեն կապերա, խոտի կապերը կապեցին, բանը դրշակնել երկյանքով կչեցին վրեն, այդ վիրավորը նմեցին վրեն տրին, ու կենդիրը պատպատրին, որպեսի դրուսալ մենք տնլական, ընդհանուր ճանապարհ հնարավոր չի, ծնամին ձենք իրան ձորքով, իրան օմոնով, իրան բաներով, մեքենաներով կալածա։ Այդ մարդը ձին որ կլավ ջուլիս այմա հետը մարդ չկա որ կնա։ Մնակ թենց այդ մարդը ձի կապը պրնեց, ջուլիս այվ այդ մարդին տարալ կետարշին։ Ես պարզապես ուզում եմ մեր հյուրերի և մեր հեռուստատեսողների համար ասել, որ գործածվեց մարշալ բառը, մարշալ Մկրտիչ Մկրտչյանի ացական անունն է պատերազմի ժամանակ։ Մեկ-մեկ, որ մարշալ ասեմ, ոչինչ չէ, ես էլ պակաս շփոթված եմ իմ մամա, մարշալ ջան։ Մենք գտնենք նաև այն անձնավորությանը, ով կազմակերպել է ձեր փրկության ուղին, մինչև գետաշին, ինչպես մեր տատիկը պատմեց, դուք նրան չեք տեսել, հիմա մենք կլսենք նաև նրա պատմածը։ Ես եղել եմ Մարտաշյանի ղեկավարը, լուր ստացա, որ երրորդ պոստում վիրավորներ կան, կամավորականներից, ինձ կանչեցին, գնացին, տեսա, որ տողրանցից վիրավորվել են, կամավորականներից, վիրավորին հարցրի անուն ազգանուն ինք ասաց, իմ մոտ գրանցեցի, շատ ուժեղ վիրավորվել էր, կազմակերպեցի, որպես իրան տեղափոխեն Գետաշեն, հիվանդանոց, ովշեմ Մկրտիչ չին դասավորել, դրել այդ ձիով, ձիու վրա կապրտել, ու տեղից հետ երկու հոգուն ասել, որ պիտի տանեք հասրեք հիվանդանոց, ու մենք հետ ջոկատի մնացած տողրանց հետ պաշտպանել ենք, որպեսզի ազերբայժանցիները չարձակեն այդ տեղափոխող տողրանց վրա, վատ տեղերից էր ախպերս վիրավորվել, շատ է մտածել իր համար, կասկածանքի մեջ էինք, ոսկ էլնի, ինչ կանլնի, հետաքրվել են, բան նորես վերջ էր Դավիթյան Կարենը, մեր տուն էր եկել, մեր ինկեր Դավիթյանի տղան էր, կռվող ես Մինեմին ճանաչելա, ընկերություն են արել երևի, ասի Կարեն ջան, ասես մի հատ տղա կա Մկրտիչ, ոնց ա, ինչ ա, կարող ա իմանաս, ինքին պատվես, Սերգո ջան, ացական անունում Մարշալ ա, Երևանում ա, լավ ա,
իմացա որ իմ ախպերս, հարազատ ախպերս լավա, ուրախությունից էլ տեղ չկար։ Հակաբիբյան, ուժ դե այդ հավաքի, ես ձեր այդ հարազատ ախպուրը հրավերում եմ տաղավար։ Արիթե։ Տարի 22 տարի անցել էլի կարողա դժվար ճանաչավ, չենք հանդիպել են օրվանից միջև էսօ։ Բեխերը չես խուզել։ Կարելի դուն արծիրացես ոսես։ Հիշում ես։ Ոնց ինչ։ Ոնց չեմ հիշում։ Ես են դեպքն է, երբ ասում են անգամ խոսքեր ավելորդ են։ Մինչև Հայաստան տեղափոխվելը և ես տեղ են ունեցել իրադարձություններ, լինում են դեպքեր, երբ մարդ պարզապես պետք է իր մարդկային կերպարը դրսևորի, ինչպես Սերգեյն է դրսևորել, ինչպես այդ տանտիրուհին և ինչպես այն տղաները, որոնց ես հիմա հրավիրում եմ տաղավար։ Շալի մարտական ընկերներից եմ, Մեհեր Հարությունյան, ինձ մարտական ընկերներս մականորով ճուտ են ասել։ Մենք ազատ կարող ենք այսօր ճուտ ասել, մարշալ ասել, վստահ, վստահ, մենք պարկով ենք այդ անունները պահել միշտ։ Երբ որ արդեն ինքը վիրավոր, պետք է տեղափոխեին իրան Շահումյան, ռուսական բանակի զինվորները պետք է տեղափոխեին իրանց ՈՒԱԶ-ի մեքենայով։ Տեղավորեցինք ՈՒԱԶ-ի մեջ, նրա հետ Սիմոն Աչիկեզյանի դիակը և Հրաչ Դանելյանի դիակն էր։ Այդ ընթացքում խոսում եմ հետ, ասում եմ ամեն ինչ կարգին գնի, անհանգստանալու ոչինչ չկա, չէ ասում եմ, այդ նռնակ տուր ինձ, ասում եմ ես քեզ նռնակ չեմ, դա գիտենք ինչ համար եմ նռնակն ուզում, դա գիտեր, որ ինքը թուրքերի մեջ էր անցնելու, նռնակ էր ուզում, որ հանգարձակի զգավորին, հետո կողքից ինչ-որ շշուկներ էին ընկել իր ականջին, որ իրան ուզում են փոխեն, նույնիսկ ուզում են իրան փոխեն գերիների հետ։ Դիակների հետ հանձնեն։ Մենք գերիներ ունեինք մեր հայ երիտասարդներից, որ հակառակորդի ձեռքում էին, տենց թեթևակի շշուկներ էին ընկել մարշալի ականջը, որ ուզում են փոխանակում անեն իրան։ Նռնակը ես պարզեր չտվեցի, ասեցի կարող պահ, մեքենա է կանգնեցնես ստուգեն բանանեն։ Մարշալն ասում է՝ տայր, այսօր գոնե կօգտագործի այս պահին։ Նռնակը չտվեցի դրավար։ Հետո որ Մարշալի մեր հոգով նվիրված մարտական ընկերներից է, մենք հպարտ ենք, որ Մարշալի նման տղաներ ունենք։ Խնդրեմ։ Անդրանիկ Ափոյան, Շուշի առանձնակի գումարտակի ազատամարտիկ։ Ես Մակիչի մասին լսել էի և Մակիչի հետ ծանոթացա Շուշի ու 92 թվականին արդեն։ Մարշալը իր խայսրաթով միշտ քչախոս լինելով ավելի ոնց որ հետաքրքիր էր դառնում և ես միշտ իր շուրջը պտտելով և զենք ստանալու ժամանակ մի ես էվի զավեշտալի պահություն եղավ, դե մենք հրազդանցիներս մեզ քոր են ասում, չէ, որ արդեն զենք վերցնելու համար, ստանալու համար… Քոր ախտեցի էին ասում։ Հա, ասենք լավ զենք եմ ուզում, լավ զենք եմ ուզում, ասաղ զենքն ինչ ասում, կարող մի հատ էլ կրակող հետը դյանք է, ես…
միշտ ասենք իմ մեջ ուտեղից կոտրվավ այդ կարծրատիպը, որ ասենք Մարշալ հետ դժվար է զրուցել է կամ բան։ Եվ շատ երկար բան չասեմ, Մարշալից ես ստացել եմ ազնվության դասերը, հայրենասիրության դասերը, եւ բավականին շատ իմ այս անցած կյանքում արդեն 22 տարի է, ես բավականին օգտվում եմ Մարշալի տված խորհուրդներից։ Ես ուզում եմ մի տեսանյութով ընդհատել մեր զրույցը, եւ այդ տեսանյութը նվիրվում է ոչ միայն Մարշալին, այլ բոլոր ազատամարտիկներին։ Հոգնել եմ ապրել այսպես չապրելով։ Երբ որ ինքդ քեզ ծանր բերի պես մի կերպ քաշ տալով շոգյանցում ես լոկ քո գոյությունը, իսկ ավելի ճիշտ, ես ոչ թե հոգնել, այլ ամաչում եմ նրանցից, ովքեր վաղուց չապրելով կան ավելի շատ, քան ես ապրելով։ Ես ամաչում եմ, որ ինձ ապրելու դասեր են տալիս, և նրանք, ովքեր ոտքից մինչ գլուխ մահապատիժ են ապրողաց համար ու քայլող սև թուղթ, և նրանք, ովքեր նույնիսկ մտովի անգամ երազում հակացուցված են, պետք է մոտ չգան, և ապրողներին, և նրանց, ովքեր ապրում են մեր մեջ, որ չխաթարվի մեզ վերուստ արված պայմանն ու գինը, ինչպես ապրելու, նաև չապրելու։ Այոց մարդիկ է, այոց մարդիկ է, մեր այսօր բանան վերջան պետային է, այոց մարդիկ է, ազատության սիրուն զողով ճանցին որներ, այոց մարդիկ է, այոց մարդիկ է, Ռոստովի ու Թումանի կաչպորտին է, վրնագալ թուրքը հարվածող դեղակու աղջիկներ, Նողջի մարդիկներ, կամքի մարդիկներ, այոց մարդիկներ։ Հիմա շատ մի եզակի արարողություն պետք է տեղի ունենա, նույնիսկ ես ուզում եմ կանգնել։ Հիմա տաղավար պետք է բերենք ինչ-որ իրեր, որ Մարշալը պետք է տեսնի իրեն պատկանող իրերը առաջին անգամ։ Թե ինչ իրեր են դրանք, հիմա ես խնդրում եմ բերել տաղավար։ Եվ այս իրերը ներկայացնելու համար ես հիմա Մարշալի ընկերոջ հրավիրում եմ տաղավար։ Ընկերս ասեց, Մարշալը արդարության մարդիկ է, և հետևական ենք եղել մեր մարտական ընկերների, մարտական պարգևների հետ կապված, որ մարդիկ, ասենք, իրենց արածը չեն ուզեցել, որ ասենց գովազդվի համեստ մարդիկ, Մարշալի նման մարդը, արդարության մարդիկ, Մարշալը մեր, իմ լավագույն ընկերը, ես ուղղակի հետևականորեն իմանալով, որ կան Հայաստանի Հանրապետությունում տարբեր կազմակերպություններ, կա պաշտպանության նախարարության լրատվական և հասարակայնության հետ կապերի բաժին, որտեղ գտնվում են տղարների մարտական ուղիները, այնտեղ ուսումնասիրելով մարդկանց մարտական անցյալը ներկայացնում են պարգևատրումների, գերատեսչական և պետական։ Հիմա թող ինձ ներեն բոլոր այդ կառույցները, որ ես իրոք տվյալ պահին չէի ասի պաշտոն է, բայց հնարություն լինելու ունենալով, այսինքն իրավական տեսանկյունից լրիվ օրենքները պահպանելով, ես գնացել և ստացել եմ Մարշալի համար նախատեսված պարգևատրումները։ Ճիշտ ասած, ես որոշել էի, որ Մարշալի 50-ամյակին եմ այդ ամեն ինչը բերելու։ Որ բերեմ, ասեմ, ախպերս,
ես քու եղն ու բրինձը, ան ու ես թողնեմ ու փախնի։ Հիմա բացենք ես եղն ու բրինձը, այս պարգևները մարշալը տեսնելու է առաջին անգամ։ Դժվար է խոսելը, այսօր անշուշտ լրեցիք, խոսեցին ձեր ընկերները, բայց ես հիմա ուզում եմ տեղափոխվել ազատամարտից պատանեկության տարիներ, դպրոցական տարիներ։ Եվ այնտեղ դիպվածի տեքստում նկատեցիր, չէ՞, այնտեղ գրված է, որ ինչ-որ մի ուսուցչի խոսք փոխեց դեպի գրականություն եւ այլն։ Այ ինչ զրույց է տեղի ունեցել ձեզ հետ կապված, եւ հիշում եք այդ զրույցը, այդ տեսակետը, եթե կարելի է այդ մասին։ Իհարկե, ես դա ամբողջ կյանքում եմ հիշում եւ անընդհատ դա ինձ ուղեկցում է։ Ուսուցչուս, քանի որ շատ էինք սիրում, մի պատ թվաց, թե ինքը մեզ կեղծ է սիրում, չի սիրում, ես էլ ջղայնացել էի, տենց ամբողջ քառորդը դասը հարցնում էր, երկուսը նշանակում էի օրագրիս մեջ տանում, ստորագրել էի տալիս։ Մի անգամ ասեց, հաշվիչ մեքենան էլ լավ հաշվել գիտի մաթեմատիկա, բայց նա մարդ չի, որովհետև նրա մեջ հոգի չկա։ Այսինքն մարդու հոգին դա իր լեզուն է, իր գրականությունը, իր արվեստն է։ Մենք երևի, եթե ոչ ամեն շաբաթ, ապա երկու շաբաթը մեկը ազատ թեմայով շարադրություն են գրում։ Եվ վատ չեմ սովորել, բայց ինքը միշտ ուղում էր անում։ Սա ոճական սխալ է, սա անհարկի կրկնություն է, նաև կա տավտալոգիա, ես այդպես էլ ժամանակակից արդի պաշտոնական հայերենը չեմ կարողանում ընդունել, էլի, որովհետև ամեն անգամ, երբ փորձում եմ պաշտոնական գրություն գրել, ստիպված այդ ոճով պիտի գրես, անընդհատ ուսուցչուհուս այդ դիտողությունները գալիս են աչքիս առաջ։ Դրանից հետո ես իմ ամբողջ կյանքում միշտ առաջին տեղում իմ համար եղել է հայ գրականություն, արվեստ, մշակույթ, ընդհանրապես այն, ինչը որ ժողովրդի հոգին է կերտում, անձի հոգին է կերտում, իհարկե երբեք չեմ մոռանա իրան, երբեք, միշտ եմ հետ, շատ-շատ եմ ես իրան սիրել։ Այս դեպի գրականության ուսուցչուհիս Անուն Ազգանյան Սուսանա։ Լսեցիք, ինչ պատմեց։ Թաքուն լսելու սովորություն չունեմ, բայց այս անգամ լսում եմ։ Դուք ստիպված եք թաքուն լսում, հաղորդումն է այդպեսին։ Ես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, որ այդքան արժանապատիվ ազատամարտիկների շարքում ինձ տեղ եք հատկացրել այսօր։ Կարծում եմ, ուսուցիչը ևս ազատամարտիկ է և ամբողջ կյանքում նվիրյալ, սակայն խոնարհվում եմ այսօրվա նվիրյալների առաջ և հատուկ պատկառանքով, հատուկ սիրով շնորհակալություն եմ հայտնում իմ աշակերտին, սքանչելի մարդուն, որ իր պատանության տարիներին առաքինության և բարոյականության էտալոն է եղել։ Ընդհանրապես սովորություն է, աշակերտներն են ուսուցիչների մասին հուշեր գրել, փառաբանել, կարծում եմ ժամանակն է, որ հակառակը լինի, որ ուսուցիչը հերոս աշակերտի կենսագրությունը գրի, նրան ըստ արժանվույն ներկայացնի հասարակությանը, և ժամանակն է ուշացած, որ մեր ամբողջ ժողովուրդը հարգանքի տուրք տա իր զինվորին, որովհետև անգամ
պատերազմի դաշտից տարբեր պատճառներով ետ գալուց հետո նրանք շարունակում են զինվոր լինել և իրենցով բարոյականության էտալոն են ներկայացնում մեր հասարակությանը։ Համազգային հարգանքի ուշադրության, կառավարության ուշադրության կենտրոնում պիտի գտնվի զինվորը, որ իր կյանքը չի խնայել, որ նվիրյալ է երկրի։ Եվ ամեն առիթով նրան վերադարձնել նրա սխրանքի արժեքը, իհարկե չեն կարող, ոչ ոք չի կարող Մկրտիչի սխրանքին համարժեք վերաբերմունք ցույց տալ իր նկատմամբ, բայց ամբողջ ազգը պիտի գիտակցի, որ զինվորը արժեք է։ Եվ դրանով երախտագիտության ապացույց տա սերունդներին։ Շնորհակալություն։ Մկրտիչ, իմացանք ինչպիսին եք եղել դպրոցական տարիներին։ Ես հիմա ուզում եմ մեկին հրավիրել տղարոպս, իմանանք ինչպիսին եք եղել ուսանողական տարիներին։ Մկրտիչ ջան, ես հպարտում եմ քեզանով, հպարտում եմ բոլոր ուսանողներով, որտև դուք արժանի զավակներն եք մեր ժողովրդի։ Ինչպիսին էր Մկրտիչը ուսանողական տարիներին։ Մեծ էրուդիցիայի, մեծ ինտելեկտեր ուսանող եղել։ Ես լինելով դեկան շատ էի շփվում ուսանողների հետ, մոտիկ էի կանգնած բոլորի հետ, երբ սկսեց մեր Արցախյան պատերազմը, պայքարը, մեր շատ ուսանողներ, նաև Մկրտիչի կուրսեցին տղաները զինվորագրվեցին։ Զինվորացին այդ պայքարին։ Ես ինձ լավ եմ զգում, որ ձեր նման մարդիկ կան, ձեր նման ուսանողներ կան, ձեր նման շնորհավորներ կան։ Ես համբերում եմ քեզ, Մկրտիչ ջան, անձինս քեզ համբերում եմ մեր բոլոր զինվորներին, ովքեր այսօր կանգնած են այս սահմանների վրա։ Հիմա նորից պետք է վերադառնանք ազատամարտի շրջան։ Այս մասին ես եմ ուզում երկու բառ ասել, երբ Մարշալը վիրավորվում է, մի խոսքով այդ բոլոր ծանր փուլերով անցնելուց հետո այնպիսի ծանր վիրահատություն է սպասում Մարշալին, որ ստիպված պետք է նրան տեղափոխեին Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Հաջող անցնում է վիրահատությունը, այնտեղ էլ գտնում է հարազատներ, երբ մի քանի կոպեկ գրպանի համար տրվում է Մարշալին, այդ գումարը հավաքում է և չի ծախսում, այլ գրեթե բոլոր բարեկամներին, ընկերներին, հարազատներին նվերներ է բերում։ Նվերներից մեկը եղել է գիտարը, որ նա բերել է, թե ում է բերել այդ գիտարը։ Հիմա ես նրան հրավիրում եմ տաղավար։ Ես հաղորդման ամբողջ ընթացքն էի լսում, ոչ միայն խոսքը արդեն ետնաբեմում, և պիտի ասեմ, որ քանիցս սիրտս լցվում դատարկվում էր, արագանում էր զարկերակս, որովհետև այն ամենը ինչի մասին պատմվում էր, երգում էին ընկերները և վերլուծում էին այդ ամենին, կարելի ասել ոչ ուղղակի, բայց ամեն դեպքում ականատես և վկա եղել եմ նաև ես։ Գիթարը իմ կյանքում շատ-շատ լուրջ դերակատարում ունեցավ, հենց ինքը գիթարը։ Այդ գիթարն է, թե որ նշանակում է։ Այս գիթարն է։ Այս գիթարն է։ Այս գիթարն է։ Այս գիթարն է։ Իմ առաջին երգերը գրել եմ հենց 92-93 թվականներին, Մկոքերին գնում էր ռազմաճակատ, կհիշես աստիճանների վրա հաճախ նայում էի, հարցնում էի, կգաս, երբ կգաս։ Իրեն սովորական շարժումը անում էր, չգիտեմ։ Մենք սպասել ենք քեզ միշտ։ Ես կուզեի հիմա անդրադառնալ իմ ստեղծագործության պատմությանը, որտեղ Մկրտիչը շատ-շատ-շատ մեծ ու լուրջ դերակատարում ունի։ Իմ առաջին գրաքննադատը
Իմ առաջին հանդիսատեսն ու ընկնդիրը։ Ինձ լացացնողը, կաշիս քերում էր։ Իսկ հիմա ուզում եմ երգել մի երգ, որը վստահ չեմ դու լսել ես թե ոչ, բայց կուզեի, որ այլ նույն զգացողությամբ լսեիր այդ երգը, ոնց որ այն ժամանակ այն տարիներին այն մյուս գործերը լսում էիր, ասում էիր, այս մի երգ է, մի քիչ։ Արի երբ ցուրտ է, երբ դրսում մութ է, երբ գնալու տեղ չունես, քեզ կընդունեմ ես, մի թանկ հյուրի պես, ոչինչ էլ չի եղել ասես, երբ որ անցնի ամեն ու ցավը մոռանա, երբ ինձ հիշես ու մտովի հանկարծ ժպտաս, արի երբ ցուրտ է, երբ դրսում մութ է, երբ իմ կարոտը հասկանաս, նա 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 դրսում գարուն է, այնքան սիրուն է, ծաղկել այգում քո բալենի, այն ջերեցի ես կնքուշ վարդի պես, ահա ծաղկել է վերջապես, երբ վարջուղերը բերքի տակ կծանրանա, երբ անցորդները հիացած կկարանա, եկ իմ պարտեզը ամրան կեսի, երբ կարմրել է բալենի, այս քնարական մեղեդուց հետո ես հիմա ուզում եմ այստեղ հրավել, որտեղ տաղավարում նստած է, Մկրտչի տիկնոջը։ Լիգիտ, ես կուզենայի շատ հակից պատմեիք ձեր հանդիպման մասին, որովհետև հիմա շատերին հետարկում է նաև, թե ինչով է ապրում այսօր Մկրտիչը, ինչպես է ապրում, ում հետ է ապրում, ում հետ է կիսում իր օրը, իր ցավը, իր երջանկությունը։ Շնորհակալություն։ Ես այսօր անչափ հուզված եմ Մկրտիչից երևի ոչ պակաս, քիչ անակնկալ չէր սա նաև ինձ համար, այ մեր առաջին հանդիպումը։ Համալսարանի ուսանող էի և անցնում էինք, ես պատմաբան եմ մասնագիտությամբ, անցնում էինք ազատամարտի մասին և մեր սիրելի դասախոսներից մեկը Լևոն Մկրտչյանը անընդհատ այդպես փորձում էր խոսել, բան, իսկ մեր կուրսը բավականին լավ կուրս էր, մենք ասում էինք, որ ինչու եք դուք պատմում, մեզ բերեք ականատես մարդիկ, ովքեր համալսարանից են գնացել պատերազմ և նրանք թող մեզ ականատեսի վկայությամբ, դե գիտեք, պատմաբանի համար ականատեսի վկայությունը շատ լուրջ բան է, թող իրենք մեզ պատմեն դրա մասին, իսկ մեր կուրսից տղաներ կային, որոնք ճանաչում էին Մարշալին, այդ Մարշալ անունը շատ իրենց հոգեհարազատ էր, ասում են ինչ կլինի, խնդրում ենք, Մարշալին բերեք լսարան, Մարշալին բերեք լսարան, թող ինքը պատմի։ Ու չգիտես ինչու, Լևոն Մկրտչյանը չէր գտնում Մարշալին, որպեսզի բերեր, հետո մի օր այդպես դաս ենք անում, լսարանի դուռը այսպես թեթև նուրբ բացվեց ու մի հետաքրքիր արտաքինով տղամարդ, սենց գլխով
տեսա, որ փորձում էր երևի ճշտել Լևոն Մկրտչյանի դասն է, թե չէ, մեկ էլ տեղից վեր կացավ պարոն Մկրտչյանը, «Վայ Մարշալ ջան, արի ես, նրանք սպանեցին ինձ, է, մորթեցին, արի, արի, որպեսզի դու պատմես այդ մասին»։ Ես վերջում էի նստած, ուշադիր նայում էի, ուրեմն ինքը գլուխը կախ, խոսում էր այնպիսի բաների մասին և այնպիսի մարդկանց մասին, որոնց անունները երևի թե տալու ժամանակ, այն ժամանակ մեր սրտով դող էր անցնում, իսկ ինքը ցավով էր հիշում նրանց, ովքեր արդեն չկային, և յուրաքանչյուր անգամ նրանց մասին խոսելիս այդ ցավը մենք տեսնում էինք դրոշմված իր դեմքին։ Երևի ինձ չնկատեց էլ, բայց իմ հիշողության մեջից անջնջելի մնաց այդ օրը, որովհետև ազատամարտիկ ես պատկերացնում էի ասպես ահասարսուռ, ավելի սենց չգիտեմ ինչ կերպարով, բայց նայելով հասկացա, որ ինչքան բարություն կա այս մարդու դեմքին։ Սա մեր առաջին հանդիպումն էր, հետո ճակատագիրը մեզ հանդիպեցրեց երկրորդ անգամ էլի համալսարանում, երբ որ դժվարությամբ էր բացվում այդ դուռը, ես ամեն անգամ իջնում էի ու ամեն անգամ մտածում էի, լավ, ես ինչպես եմ բացելու այս դուռը, որ տուն գնամ։ Ասպես ուզում եմ դուռը բացեմ, որ դուրս գամ, մեկ էլ ուզում եմ, որ շատ հեշտ բացվեց այդ դուռը, եւ իմ առաջ մի շատ գեղեցիկ երիտասարդ է, ոչ սովորական սանրվածքով եւ ոչ սովորական հագուստով։ Այդ դեպքերը քանի տարի առաջ են տեղի ունեցել, դեպքեր եմ ասում, այդ դիպվածները տեղի են ունեցել 20 տարի առաջ։ Այնպես է խոսում, կարծես 3 է հանդիպել, 3 է սիրահարվել։ Կներեք, շարունակեք։ Ես արդեն Մարշալ քանի տարեկան եմ։ Մարշալին ձեր տարիքը չի հետաքրքրում։ Եվ հետո ճակատագիրը մեզ իհարկե նետեց տարբեր ափեր, կյանքի տարբեր հուն ունեցանք, դե բոլորի կյանքում էլ լինում են դժվար իրավիճակներ, շատ դժվար իրավիճակներ, և իմ կյանքում էլ այդպես եղավ, և ստացվեց այնպես, որ ես ստիպված էի փրկության ելք գտնել իմ համար, և երևի շատերի համար նոր բան ասած կլինեմ, նաև իմ երեխաների, որոնք շատ փոքր էին։ Եվ այնպես ստացվեց, որ ճանապարհի եզրին, նորից շատ պատահական, այդ Մարշալ անունով լույսը նշմարվեց, ու այդ օրը այնքան կարևոր էր ինձ համար, ինձ պետք էր ընդամենը տուն հասնել և երեխաներիս մոտ մեծ դժվարությամբ, և ոչ պակաս հերոսություն էր պետք ինձ տուն տանելու համար։ Այդ վիճակից հանելու համար, այդ վիճակից փրկելու համար։ Այո, և դա արեց միայն Մարշալը։ Ուզում եմ ասել, որ այդ լույսը հետագայում դարձավ իմ և երեխաներիս կյանքի փարոսը։ Դուք ասացիք ձեր և ձեր երեխաների, այսօր դա Մարշալի և Լիլիթի երեխաներն են, ես հիմա ձեր երեխաներին ուզում եմ այստեղ հրավիրել։ Դեպ ասեմ, ինձ հետ ամուսնանալ է այդ ժամանակ պակաս հերոսություն չէր։ Սա Մարշալ ամենակարևոր հերոսությունն ա եղել, հա, ձեզ հետ ամուսնանալը։ Ու ես հիշում եմ մի շատ կարևոր բան մեր կյանքում, որ երբեք դա չեմ մոռանա, դա չի ջնջվի իմ հիշողությունից։ Առաջին անգամ ինձ ու երեխաներին Մարշալը տարավ իրենց տուն, ամբողջ ճանապարհին ես մտածում էի, լավ, ոնց կլինի մեր առաջին հանդիպումը, երբ որ նրա մայրը դուրս եկավ ինձ դիմավորելու։ Երեխաները կային տարեկան են։ Շատ փոքր, 2 տարեկան, 2.5 տարեկան Թաթուլներ, 1.5 Նարեն։
բանը մայրը ինձ ասեց, ճակատս համբուրեց ու ասեց, բալես, իմ տղայի նման տղաներ գնացին պատերազմ ու հետ չեկան, գուցե ես երեխաների բախտից իմ բալես փրկվեց մի կերպ։ Ու ես հասկացա, որ այս կարգի մարդիկ պատահական մայրերից չեն ծնվում։ Ես մեկ անգամ եղել եմ ընտանիքում մարշալենց, բայց մարշալի մտքով անգամ չէր կարող անցնել, որ ես պիսի անակնկալ կմատուցեմ այսօր, երբ ներս մտա, ես տեսա մոտ 8 երեխա տարբեր տարիքի։ Ես հարցրեցի, ես ինչ երեխաներ, բոլորը կանգնեցին, միջանցքում դիմավորեցին, այսպես մեկը սուրճաբերում, մեկը ես անում, մեկը այն անում։ Ասում եմ, ես ինչ երեխաներ են, ասում եմ, մեր երեխաներն են։ Հիմա կները գուցե ինչ-որ գաղտնիքներ են բացում, ասում եմ, դուք ասիք երկու երեխան ձերն են, Մարշալի և Լիլիթի երեխաները։ Այնտեղ հետո բանից պարզվեց, որ մյուս երեխաները, ովքեր ձեզ հետ ապրում են, որոնցից երկուսը հիմա կարծեմ բանակում են, հա։ Երթման արարողությունն է, մենք շնորհավորում ենք նրանց երթման արարողության առիթով, բայց ապրում են ձեզ հետ։ Չգիտեմ, այդ երեխաներից ովքեր են այսօր ներկա տաղավարում, խնդրում եմ մոտենան այդ երեխաներին, որոնք ապրում են այս ընտանիքում, ովքեր են այդ երեխաները։ Բայց ես մեկն է եկել։ Որովհետև մնացածը գնացել են տարբեր երթման արարողությունների։ Բարի։ Ինձ համար շատ դժվար այս պահին խոսելը։ Այո, մենք բոլորս ապրում ենք այդ ընտանիքում, ու ես միշտ զարմանում եմ, թե բոլոր ինչ են զարմանում, որ մենք համերաշխ ապրում ենք այդ ընտանիքում։ Համալսարան եմ ընդունվել և առաջին կուրսից արդեն 5 տարի ապրում եմ որ եղբորս ընտանիքի հետ և ոչ միայն ես, մի մասին էլ արդեն ուղարկել ենք։ Մարշալը ձեր հոր եղբայրն է։ Այո, իմ հոր եղբայրն է։ Մի մասին արդեն ուղարկել ենք, 6 էլ դեռ կան և շատերը կան, որ դեռ պետք է ընդունվեն և ապրեն հոր եղբորս տանը։ Ինձ համար Մարշալ ազատամարտիկ լինելուց առաջ նա մի մարդ է իր բոլոր բարձր հատկանիշներով, մարդ, որը իր գոյությամբ, իր ներկայությամբ արդեն իսկ երջանկացնում է շատերին, ուրախացնում է շատերին, մարդ, որը իր մի խոսքով, խորհրդով կարող է քեզ համար ուղի բացել կյանքում, ճանապարհ բացել, քո տխրության մեջ քեզ վեհություն սովորեցնել։ Շնորհակալ եմ շատ բոլոր նրանց, ովքեր ժամանակին չեն տվել իր երազած փրկությունը։ Շնորհակալ եմ ձեզ, որովհետև չտալով այդ փրկությունը, հավատացեք, դուք փրկել եք շատերին, փրկել եք շատերի երազանքները։ Իմ ընկերներից մեկ արվեստագետ Արտաված Բայացյանը երբեմն ինձ հարցնում է, Զավեն, այսինչ երգը ֆրանսիական երգի մասին է խոսքի, ինչի մասին, ասում եմ, ֆրանսիական երգի ինչի մասին պետք է, սիրո մասին, ցանկացած երգ։ Երբ ուզում ենք պատրաստել այս տեսանյութը և նվիրել այս ընտանիքին, դրա համար ֆրանսիական երգ ենք ընտրել, լուսանկարները, որ հիմա կտեսնեք, արդեն լուսանկարներում արձանագրված է, արտահայտված է այն սեր, այն ջերմությունը, որ կա այս ընտանիքում, և հիմա սիրով ուզում ենք ուշադրությանը ձեր ներկայացնել մեր ստեղծագործական խմբի կողմից, խնդրեմ։ Իմ բարձունքները շատ են լուսավոր, քարքարոտ էր լոկ հասնելու ճամփան, անխոս ճամփեքին իմ արյունակամ հոգնած ոտքերիս հետքերը դեռ կան, դեռ դողում են պաղ թրթիրներն հոգուս, դեռ ցավում են լուր հուշերն իմ մոլոր, բարձունքներին իմ նախանձողներ կան, քանզի անտես են ցավերն իմ բոլոր։ Bella, bella,
Bella. Ուծոնվեց մի օր երկնի մայս վերջին, որն իմ անցկության վերջերք է դարձավ։ Առավ նա իր մեջ տվայտանքներս, խրովքները իմ տարապանքներս։ Դարձա ուրիշ ու դարձա ես նոր, արև շողշողաց հոգուս խորքերում, գնացի ես նոր բացված լույս ճամփով, խոնար ժպտացի աշխարհին բարի, և ճարագում է արդ նոր խինդ, նոր կրակ, իմ ժպիտից ջերմ, իմ ժպիտից տակ։ Շատ տպավորված եմ այսօրվա հաղորդումով, ուզում եմ շնորհակալություն հայտնել առաջին հերթին դիպված հաղորդաշարի ողջ անձնակազմին, նման խիստ կարևոր և խիստ արդիական խնդրին անդրադառնալու համար, բայց մյուս կողմից ցավ եմ ապրում, որ մենք մեր հերոսներին հիշում և ճանաչում ենք միայն 20 տարի անց, 2 տասնամյակ է անցել, մենք երիտասարդներս այսօր ճանաչում ենք Արցախյան հերոսամարտում զոհված հերոսներին և այն էլ մի մասին, իսկ նրանք, ովքեր որ մեր հերոսապատումի կենթանի վկաներն են, ում կարիք ունի այսօրվա երիտասարդությունը, ում խոսքով ոգեշնչվելու, նրանցով ապրելու կարիքն ունի, մենք ցավալիորեն քիչ ենք ճանաչում։ Ես հավատացած եմ, որ մեր բոլոր երիտասարդները նրանց կարիքն ունեն, և մյուս կողմից նրանց իրենց երախտիքի, հարգանքի, ինչու չէ նաև խոնարհումի խոսքն ունեն ասելու, նրանց, ովքեր փրկեցին մեր հայ անունը և իրենք խոնարհաբար մնացին անանուն։ Խոնարհվում ենք մենք ձեր առաջ, որ պատերազմ գնացիք։ Խոնարհվում ենք մենք ձեր առաջ, որ փառավոր հաղթեցիք։ Խոնարհվում ենք մենք ձեր առաջ, որ վիրավոր ետ դարձաք։ Խոնարհվում ենք նրանց առաջ, որ այլևս չդարձան։ Խոնարհվում ենք նրանց առաջ, որ ծնողներ կորցրին։ Խոնարհվում ենք նրանց առաջ, որ զավակներ կորցրին։ Խոնարհվում ենք նրանց առաջ, որ չունեցան ամուսին։ Խոնարհվում ենք նրանց առաջ, որ ունեցան, բայց կորցրին։ Խոնարհվում ենք մենք ձեր առաջ, որ կորցրիք եղբայրներ։ Խոնարհվում ենք մենք ձեր առաջ, որ կորցրիք ընկերներ։ Խոնարհվում ենք նրանց առաջ, որ չունեցան մանկություն։ Խոնարհվում ենք մենք ձեր առաջ, որ փրկեցիք մանկություն։ Խոնարհվում ենք նրանց առաջ, որ թիկունքում եղան քաջ։ Խոնարհվում ենք նրանց առաջ, որ ճակատում եղան քաջ։ Խոնարհվում ենք մենք վերջապես հենց ձեր առաջ աշխարհում, որ փրկեցիք մեր անունը, բայց մնացիք անանուն։ Ուզում եմ, որ մեր խոնարհումը ուղեկցվի հոտնկայս ծափահարություններով մեր հերոսներին։ Բարեկամներ, եկավ պահը, որ ես պետք է կրկնեմ այսօրվա հաղորդման ասույթը։ Իմ գաղափարների դավանանքով արժանացած
փշեպսակից ինչքան էլ ճակատս արյունհոսի, միևնույն է, այլ գաղափարի դափնե պսակի հետ այն չեմ փոխի։ Բարեկամներ, մեր հաղորդումն ավարտվեց, բայց ոչինչ հենց այնպես չի ավարտվում։ Միջնոր հանդիպում։ Շնորհակալություն։ Ամի ու ու ամի գաչպորդին է, վրնագալ դուր կհարդին է։